Երեք նամակ Բելլայից հեռուստասերիալը ավարտվում է, իսկ իրադարձություններն այնպես են զարգանում, որ ամեն բան աստիճանաբար բացահայտվում է։ Արթուրը հանդիպեց Նշանին և նրան փոխանցեց ամբողջ տեղեկությունը, որ ուներ Բելլայի մասին։ Նշանը սկզբում տաքացավ, հունից դուրս եկավ, ցանկանում էր գնալ վնասել Գոշին, սակայն Արթուրը նրան հանգստացրեց ու ասաց, որ հիմա Գոշի դեմ արված ցանկացած քայլ կարող է վնասել Բելլային ու երեխային։ Ուստի Արթուրը դրդեց ու հասկացրեց Նշանին, որ ստեղծված իրավիճակից միակ ելքը նրա հանձնվելն է ոստիկանությանը։ Նշանը ինքն էլ հասկացավ, որ եթե ցանկանում են Բելլային փրկել Գոշի ճիրաններից, ապա պետք է վերացնել այն պատճառը, հանուն որի Բելլան գտնվում է Գոշի տանը։ Ուստի Նշանը գնում է ոստիկանություն և ցանկանում է խոստովանել, սակայն Արտոն նրան տանում է իր աշխատասենյակ և ամեն կերպ փորձում է համոզել ու հետ պահել նրան այդ քայլից, սակայն Նշանը վճռական է իր որոշման մեջ և գիտի, որ այս քայլով փրկելու է բոլորին։ Ուստի Նշանը հանդիպում է քննիչի հետ և ամեն բան պատմում։ Քննիչն էլ հետաքրքրվում է, թե արդյոք նա գեներալի որդին է, իսկ նա ասում է, որ տվյալ դեպքում ինքը պարզապես Նշանն է։ Բելլան էլ, իմանալով, որ Նշանը ցանկանում է հանձնվել, Գոշին կանչում է տուն և նրան խնդրում, աղաչում չթողնել Նշանին հանձնվել, սակայն Գոշը տեղեկություն ունի, որ Նշանը արդեն ոստիկանությունում է, և այլևս անհնար է ինչ-որ բան փոխելը։ Իրականում Գոշը ամենաքիչը կցանկանար, որ Նշանը հանձնվեր, քանի որ նա այդ դեպքում կկործներ Բելլային ու Բելլան կհեռանար տանից։ Իսկ հիմա, քանի որ Նշանին կձերբակալեն, Գոշը ստիպված կլինի նոր պատճառ հորինել Բելլային իր կողքին պահելու համար, և հավանաբար այդ պատճառը կլինի երեխան, որը ողջ է, և Գոշը կխոստանա Բելլային գտնել երեխային, ու ամենայն հավանականությամբ Նշանի հանձնվելուց հետո էլ Բելլան չի հեռանա Գոշի տանից։ Քիչ անց Բելլան գնում է Ռիպայի տուն հասկանալու, թե ինչ է կատարվում, ինչու է Նշանը որոշել հանձնվել։ Ռիպան էլ պատմում է, որ դա եղել է Արթուրի գաղափարը, և Արթուրը այդպիսով փորձել է փրկել Բելլային։ Բելլան հունից դուրս է գալիս և ասում է, որ եթե Արթուրը իրեն իրոք այդքան շատ էր սիրում, ուրեմն չպետք է թույլ տար, որ Նշանը բանտ նստեր։ Հենց այդ պահին էլ Ռիպայի տուն է մտնում Արթուրը, և Բելլային ասում, որ շատ ճիշտ է արել այն, ինչ արել է, ու չի զղջում ոչ մի բանի համար։ Աբգարն էլ, իմանալով, որ Նշանը եկել ու հանձնվել է, չի հասկանում, թե այսուհետև իր հետ ինչ է լինելու, քանի որ նա և Գոշը այլ բան էին պայմանավորվել, իսկ հիմա լրիվ նոր իրողություն է ստեղծվում։ Ուստի Աբգարը ևս դուրս է գալիս Գոշի դեմ։ Հարգելի հետևորդներ, արդյոք Նշանին կձերբակալեն, և ինչ արձագանք կունենա դրան գեներալը, երբ վերադառնա գյուղից։ Այսօր մենք եկել ենք հարավային հրապարակ, ու մնաց մի տեսարանային։ Ավարտեցի նկարահանումները, այսօր իմ նկարահանումների վերջին օրն էր, ինձ հարցրեցին ինչ է զգում, ասեցի իրականում հուզիչ է ու ընդամենը մի բառով կարամ բնութագրեմ ես ամեն ինչ, իրականում հուզիչ է, որ 6 ամիս կերտում ես կերպարին, ես կնձում մարդ ես կերտում մի կերպար, որը չկա ինքը հորինվես կերպարը, կերտում ես, հարցնում ես մի էտապի, մեկ էլ սերիալը ավարտվում է ու դու ոնցոր հանում մեջիցդ պոկում գցում ես քո կերտածը, իր շարժու ձևը, խոսքը, ապրելակերպը, չգիտեմ, բնավորությունը, սենց սերմանում հասնում ես մի էտապի, մեկ էլ վերջ, պոկում ու գցում ես։ Շնորհակալ եմ բոլորին, զարգացումներին հետևեք, դեռ նկարանումները շարունակվում են, ուղղակի ես եմ ավարտել։ Նկարահանումներն ավարտեցինք ու մի հատ լավ բան ենք որոշել անում, դա Լիով ջան ձեր ու բարան։ 21-24 Վանության, ուզուս լավ գործիք։
Եկա։ Մենք գնում եմ, մեկ էլ տեսնում եմ, այսենց գեղեցիկ լուքով թելմանն է։ Հերիք չի գնացել էիր հանգստանալու, հիմա էլ տես։ Ուրդ է չանես դրել։ Երբ որ մի ազգի մեծամասնության մտքում առաջնահերթ բաներն են խաբել, կծել, գլուխ կովալ, ոչ չաշխատել, բայց փող աշխատել, պրոստը կրուտի տրնել, սենց ամեն քայլակողի սենց կրուտիտներ, եղած բանը խաբել, վրցնել, ուզենել մեկի գալքին սարքել, ու այդ ազգի մոտ ուզում եք ինչ-որ հաջողություններ գրանցվեն, ու դրանից հետո այդ ամեն ինչի համար մարդիկ որպես էլի հերթական կրուտիտ նստում իրանց պրոբլեմների, իրանց թերությունների, իրանց ընտանեկան խնդիրների, իրանց սխալ, երեխաների սխալ դաստիարակության մեջ մեղադրում են երկրի ղեկավարներին կամ հիմնարկի ղեկավարներին կամ ցանկացած ինչ-որ մի ղեկավարության։ Շաբաթը հանգստանում եք։ Իսկ մենք ինձ 30-ից աշխատում ենք շաբաթով, որ 3 նամակ Բելլայից հեռուստանով էլ լինի համար առաջինը բոլոր հաղորդումների մեջ, ոչ միայն սերիալների։ Այսօր համար առաջինը ռեյտինգով եւ արդեն 4 ամիս է 3 նամակ Բելլայից հեռուստանով էլ նա բոլոր տեսակի հաղորդումներից, եւ լրատվական, եւ հումորային, եւ սերիալային։ Մենք աշխատում ենք ձեզ համար։ Ես գիտեմ, որ դուք մեզ բոլորիս սիրում եք, մենք ձեզ ենք շատ սիրում։ Պատրաստ։ Սար, նստում ես։ Ահա։ Սար, ասա կյանքս։ Բոս։ Ուր Արմանի, Պոլո, ես էլ բոս։ Վերջացրել եմ նկարահանումներս ու տաքսի եմ պանչել։ Եվ ցնցված եմ ուղղակի տարիֆի վրա։ Չգիտեմ ինչ ասեմ։ Մի ամբողջ ամսվա աշխատավարձ։ Դե ինչ, ընկերներ ջան, հիմա նայեք ձեր շատ սիրելի կլորին ջուր խմելուց ոնց եմ գյուլում։ Ասա գյուլեմ թե չէ։ Ասա բարդի որ ասելու են չէ։ Իրոք Յուլը մարտի բարես։ Ես էլ մեր շատ սիրելի Լարիսը, մեր սիրուն անձնակազմը։ Երեկ էր բարձի վրա։ Յուլում եմ։ Յուլի։ Ժորժան ասեց Յուլը, թե չէ։ Ես ուզում եմ հայ։